Panel1 interactive kuzenkanal. You'll find out that our sessions need to be interactive. We have 4 panels to follow each other. All 4 of them are very interesting, and all 4 of them have diligent expert. The first one is entitled Engine Digital Smart Economy. Smart economy needs an engine behind it. Smart economy is in every special sector, if you want, from education, edtech, to fintech, to health tech, and so on. But the engine behind those technologies are the microelectronics and the artificial intelligence. Both of them are necessary in order to build smartness based on that. Before we start the panel and before we all 4 of us engage in a discussion, I have a short presentation to put this into context. Okay? If you can play my slides, please. In my slides, I will touch on the different aspects of technology. And the most important thing that we see as a result of the technology today is data. Okay? Data is the new oil, is the new wealth. The data collection, the data management, the data handling is everything today. And we're seeing more and more resources that are needed for data. We're seeing the data traffic itself being very important. And the owners of data are the most wealthy companies these days. If you look at the top 10 companies in size, they all own huge amount of data about each one of you. And that data makes our life go forward with it. Behind that data, behind that technology is microelectronics. Microelectronics has evolved over many years. You see, in 1970, we were using 10-micron technology. We're using simple transistors, 2,000 transistors per chip. We moved year after year. I don't need to read the entirety, but you see at the end, we are in an era where we are dealing with nanometers. We moved from 16, 14 nanometer to 5, 4, 3 nanometer today. Next year when I'm here, I'll show you one more slice. Every single year, we shrink the technology by half, and we increase the speed by double. So the same chip will have double amount of transistors and double the speed. And when you do that year over year over year, over the last 50 years, today we have chips that have huge amount of transistors. The latest of which that we dealt with was 57 billion transistors. Okay? Whereas the first chip had a single transistor only. Now, dealing with 57 billion transistors is a necessity because you need to build intelligence in it. So an important change that we see is the content, the speed that the chips give us in many applications, one of which is the cars. Cars today are intelligent enough to do full self-driving because we have sufficient amount of chips in them, checking all corners, ensuring that the content is fine, and working not in isolation as our previous cars used to do, but in communication with outside. Every day, my electric car provides 4 terabytes of data to the cloud. So there's a traffic of 4 terabytes, which is not a small number, on a daily basis. Even if you park your car, you don't move it, it consumes your battery about 4 miles per day, just because of the communication. Okay? It has in it 300 million lines of code today, moving to 500 million lines. So it's a supercomputer running on the wheels. Why are we able to do that? Because of the chips. The chips allows us to build the technology behind it and move very fast. So in the past, the most advanced chips used to be in the smartphones in your pockets. Today, the chips in the cars are of the same complexity as well, but they're more critical because you have to put them in wider temperature range. Your pocket equipment will be working in the room temperature. Your car may be in minus 40 to plus 100, so you have to cover wide range of temperatures. Age-wise, your phone will be with you for 2 years, maximum 3 years perhaps. Your car will be with you for 15 years. So the reliability, the safety that we'll build into this technology is very important because semiconductors in the cars will give us
lots of capabilities. That's why safety, security, reliability are considered very important in most of the chips that we are building today, whether they are in cars or in other equipments, IoTs, avionics, industry. In the car business, again, we're seeing consolidation. Today, your car has 200 chips. We're consolidating, we're building highways, there's 5G communication among the cars, among the chips inside your car. Okay? And they are controlling multiple aspects of what you do. And all of that happens because of the semiconductor technology behind it. The second key element is the next step, is where that 4 terabytes of data go every day. That 4 terabytes of data is shipped to the cloud, and in the cloud, we run machine learning, we run AI. So that's where AI comes to the picture. All these chips collect the information, send it to the cloud, and every night, all our driving practices are being consumed, learned from, and optimized for tomorrow. And it comes back to our car, and our car becomes every day more intelligent. Okay? So today, when you buy an equipment, whether it's car or any other thing, it's not isolated. It's connected, and it becomes more intelligent every day. Even our cars, every 3 weeks, we have a new software upgrade. It's the same car, same hardware, but the software is upgraded constantly. So same thing applies to your computers, to your phones. So upgrading and advancing is very important in this. And all of that happens because of machine learning. Machine learning optimizes our algorithms, optimizes our utilization. If our car doesn't learn from the practices, it may end up somewhere else that you don't want to, right? In order to keep it where you want, you have to use machine learning. Now, you will not see the bottom of this slide because of our beautiful chairs, but what I would have shown there to you, hiding, is that the machine learning itself is improving year after year. We call deep learning. Our learning was shallow until 2012, were few layers of learning, 8 layers, 10 layers, 12 layers. We started to become more intelligent when we added the layers. So when we speak about artificial intelligence, it's not all the same. You have to see how much depth you have in artificial intelligence. And that depth today is 150, 200 layers of depth that gives much more optimization for what we do. And in 2015, when we crossed to the 25 layers or so, we became a lot more intelligent and above the human error factor. Human errors are, for driving purposes, are about 4%. 4% of what we do is error. 96% is correct. By adding more layers to the artificial intelligence, now our cars can do 1% error and 99% correctness. So that human error aspect we already overpassed for the past 5 years. The reason we are able to do all this is that the AI and the semiconductors are married with each other. AI runs on chips. So HP started showing us this back in 2012. We saw this from IBM. That is the neural networks of artificial intelligence built into semiconductors. The semiconductor is the one that is giving us the necessary speed. This is from ST Microelectronics, where we have started to see the multiple layers of AI. Now, AI today is in everything. Every single company, every single optimization uses prior knowledge. What's AI is using your historic knowledge for your next decision. So we're using this knowledge. At Synopsys, we use it for designing chips. Today's chips are so complex that human beings cannot design the entire chip. 57 billion transistors, we cannot do it. It will take 100 years to design it. We use AI for designing chips. We learn how to design chips from the past. We use the prior knowledge to do the next chip. So that's why you see most of the tools for designing chips are based on AI. Also, we provide building blocks. Building blocks for AI. So it's not the entire chip that has machine learning in it, but some corners of the chip are meant to do the learning and help you optimize the rest of the chip. So today, as we're moving from layer to layer to the next level of microelectronic technology, we're continuing with this doubling speed and shrinking the technology. We moved from planar to three-dimensional FinFET transistors, and today in 2 nanometer,
we're moving to a new transistor type called gate-all-around. You remember this, we'll see this in the future as well. Only 2 companies know how to do it in the world. So gate-all-around is the next technology to be added to our system. What's important is to optimize this technology over time. The performance, the safety, the security, the reliability, the power are constantly optimized. Even your chip, that you have it in your telephone, in your computer, in your car, is not constant. It's being upgraded constantly. Okay? So it's connected, the chips in your car, they're connected to the cloud, and they're being upgraded constantly. So we learn and we optimize. And all coming back to my initial thought is data-based. We have monitors, sensors, we collect data, we transport the data, we analyze the data, we send it back optimized, okay? So the whole deal is how you can deal with that data cycle from your equipment to the cloud and back to the optimization. So the same thing happens throughout the semiconductor industry as well. So the entire semiconductor industry is based on learning and optimizing in the field. In the 15 years of using your car will be optimized every day, okay? So we're looking at moving technology. That's why AI is with us for a long time. There's a huge amount of business expected from AI and the semiconductor chips that are optimizing AI. You all know that AI is not new. We had artificial intelligence for 50 years. Armenia had many scientists in AI. However, the AI 50 years ago was a software-based approach. It was not fast enough. AI is practical today because it's implemented in the semiconductor chips. It's a hardware approach. So as we move to our next level of products, as we use our vehicles, the autonomous vehicles in our next economy, as we use our goggles to go to the virtual world, we will see that more and more AI will be needed with us and more and more semiconductor speed is needed. Thank you so much. Now, having covered my angle of introduction, I'd like to ask each one of our esteemed panelists, starting with Armen Baldryan, who is the president of the Union of Employers of ICT, to give his position statement. Please feel free to speak Armenian or English as you wish. We have a dual lingual audience. Thank you, Yervant. Իսկապես շատ լավ ներկայացում է, շատ շնորհակալ եմ։ Մեր աշխատանքը բավականին հեշտացրեցիք եւ արագությունը բավականին մեծացրեցիք։ Բաներ կա, որ չենք ասի ստուգված։ Նայեք, 3 օր առաջ լրացավ 50 տարին այն օրվանից, ինչ Intel-ը ներկայացրել էր իր առաջին կոմերցիոն միկրոպրոցեսորը եւ այդ այդտեղից սկսեց հեղափոխությունը, բայց նաեւ այս արհեստական բանականության գաղափարը շատ ավելի շուտ էր։ Դեռ 50-ական թվականներից գիտնականները զբաղվում էին դրանով, այդ ուղղությամբ նույնիսկ աշխատություններ կային, բայց ինչը դարձրեց այսօր այդ գաղափարները առօրյական, կիրառելի, դա միկրոէլեկտրոնիկան էր։ Քանի որ իսկապես իրական ժամանակում այդքան օպերացիաներ անելը մեծ հաշվողական հզորություններ են պետք եւ այսօրվա չիպերը, որ խոսում են 2 նանոմետր, 50 միլիարդ տրանզիստորներ եւ այլն, պատկերացնելու համար 50 միլիարդ տրանզիստոր այն ժամանակվա երևի մատենադարանի ամբողջ շենք օգտագործեինք չէր տեղավորվի այն չափերի եւ մեծությանին, էլ չեմ ասում ինչքան հոսանք էր պետք դրանք աշխատացնելու համար եւ ինչքան մարդիկ որպեսի մեկը մյուսից կպցնեին։ Եվ այստեղ ինչն է շատ կարևոր է հենց միտքը, այն միտքը, որը ինժեներները, որը նախագծողները դնում են դրա մեջ, քանի որ պատկերացրեք ինչ դժվարություն է այդ 50 միլիարդ տրանզիստորը մի եղունգի չափ չիպի մեջ կպցնել իրար։ Դա ահռելի աշխատանք է եւ ես նույնիսկ մեկ զարմանում եմ ոնց կարելի է դա անել։ Եվ այստեղ ինչն է կարևոր, որ այդ արհեստական բանականությունը արդեն վերափոխում է մեր կյանքը։ Պատկերացրեք հիմա մեր հեռախոսները շատ ավելի խելացի են, քան
սուպեր համակարգիչները 10 տարի առաջ։ Այդ զարմանալու բան է ուղղակի։ Եվ այստեղ ինչն է կարևոր, շատ կարևոր է, որ մենք կարողանանք այդ ամեն ինչի հետևից հասնել, քանի որ օգտագործողը մենք ենք։ Եվ այստեղ ինչն է հետաքրքիր, այդ ամեն ինչը կարելի է դարձնել եւ մարդկության կողմ դեպի եւ մարդկությանը դեմ։ Եվ այս հումանիտար հարցերը շատ կարևոր են, այստեղ կարևոր է նաեւ ռեգուլյացիան։ Թե արհեստական բանականությունը ոնց պետք է զարգանա, քանի որ եթե այդ ռեգուլյացիան չլինի, այդ կանոնակարգումը չլինի, չգիտեմ ինչ հետևանքներ կարող է ունենալ այդ ամեն ինչը, եւ այստեղ մի հատ հետաքրքիր բան կա, որը ես մի քանի տարի առաջ ասել եմ եւ պնդում եմ դրա վրա, Հայաստանը կարող է դառնալ այնտեղը, որտեղ մարդկային դեմքով արհեստական բանականություն է զարգանում, այսինքն պահպանելով մարդկային հարաբերությունները, բարի ավանդույթները, այստեղ շատ միգուցե շատերիս թվա, որ դա էական չէ ընթացքում կլուծվի, բայց շատ կարևոր է, որ դրա զարգացման հիմքում հենց սկզբանից դրվի դա, որ արհեստական բանականությունը պետք է ծառայի մարդկության բարօրությանը, ոչ թե մարդկության դեմ։ Ցավոք սրտի հիմա մարդկությունը բարդ է, գիտեք, որ ամեն ինչ չի այդպես հեշտ, բայց այստեղ շատ կամք է պետք է երկրի ղեկավարների հասարակությունների դերը, որպեսզի հենց այդ հունով ամեն ինչ ուղղորդվի։ Եվ այստեղ իհարկե շատ կարևոր է կրթության դերը, քանի որ նայեք այդ սարքերի հետ աշխատելը կամ եւ այլն նույն տեխնոլոգիաները չեն ինչ որ կան նույնիսկ հիմա։ Պատկերացրեք ինչ է կատարվելու 5 տարի հետո։ Մենք կղեկավարենք իրենց, թե իրենք կղեկավարեն մեզ, այստեղ մենք մեծ մարտահրավերներ ունենք եւ կարծում եմ հենց այսօրվա ուսանողությունը արդեն պետք է մտածի այդ մարտահրավերների մասին, իդեաների մասին եւ ինչն է հետաքրքիր, որ հիմա նույնիսկ այսօրվա ուսանողները, դպրոցականները աշխատելու են մի միջավայրում, որի նույնիսկ տարերը այսօր գոյություն չունեն։ Եվ մենք պետք է նախագծենք այդ միջավայրը, ինչ ուղղությամբ նախագծենք, արհեստական բանականությունը, տեխնոլոգիաները ինչ ձևով կօգտագործենք, խոսում ենք այդ Internet of Things-ի մասին, պատկերացրեք ինչ է կատարվելու, երբ որ ամեն մի սարքի մեջ, աթոռի մեջ, եսի ջրի մեջ դրված է լինելու չիպ եւ ամբողջ ինֆորմացիան փոխանցվելու է, կուտակվելու է։ Պատկերացնում եք ինչ ահռելի ինֆորմացիա է եւ չեմ պատկերացնում ոնց պետք է դա ղեկավարել։ Ես նույնիսկ այսօր շատ փորձագետներ, շատ տարբեր կարծիքներ ունեն դրա մեջ եւ պլատֆորմ չկա, որը այդ ամբողջ կարծիքները ուղղորդի, ամբողջ կարծիքները կանոնակարգի, քանի որ նորից ուզում եմ նշեմ, այստեղ կառավարությունների, պետությունների դերը իրոք շատ մեծ է լինելու եւ շատ մեծ մարտահրավերներ եմ տեսնում, բայց նաեւ հնարավորություններ եմ տեսնում։ Եթե օրինակ այսօր Հայաստանում կա Synopsys, որտեղ զբաղվում են այն տեխնոլոգիաներով, որը ամենաառաջատարն է աշխարհում, սա իհարկե մեր համար շատ մեծ հնարավորություն է։ Եվ մեծ հնարավորություն է նաև մեր ստարտափերի համար, քանի որ իրենք ունեն ինչի նայել, ինչ ուղղությամբ նայել, ինչ սովորել եւ ինչ ուղղությամբ գնալ։ Եվ կարծում եմ մենք պետք է աշխատենք հենց այս ուղղությամբ, հաշվի առնելով այն փորձը, որը արդեն կուտակվել է, նաև այդ վերազգային կամպանիաների կողմից, Synopsys-ի կողմից, էլի կան նման կամպանիաներ, Cisco-ն այստեղ ունի R&D դեպարտամենտ, որ նաև մեր միության անդամն է։ Այդ ամեն ինչը հաշվի առնելով մենք վերցնենք եւ զարգացնենք մեր հայկականը, որը կունենա ավելի մարդկային բնութագիրներ, քան կարող է ունենա միգուցե այլ տեղերում զարգացրածները։ Այսքան մի քիչ փիլիսոփայական, բայց կարծում եմ արհեստական ինտելեկտը եւ փիլիսոփայությունը իրար շատ լավ գամուշ ստեղծեցիք երկուք իրար գավելու են։ Մեսի շատ։ Մերսի։ Wide angle վերենտի դելով շնորհակալություն։ Բիդի շնորհակալ իրար հետ խոսիլ, ձեր հարցումները պատասխանեցիք ձեր միտքերում մեջ, կամ կոմենտները, եթե սելիկ ավել սելիկներ ունիք։ Մինչ այդ գանցնենք
Armenին, Armen Orujyանը ամենքը դա կճանչնակ, Fast-ի CEO-ն է եւ այսօր ինքն Armen իր գազիկները մեր հետ պիտի բաժնի։ Armen? Շնորհակալություն, Yervant. I'll prefer speaking English if you guys don't Please, mind. feel free, yes. Audience speaks both languages. One thing your co-CEO, the president of Synopsys, Shifun, was mentioning is about the concept of change, and I think he's been speaking about change for this past week. That part is interesting. Naturally, there is only one permanent in change. That change is permanent, right? Yes, that's correct. But he kept mentioning in his presentation that there is opportunity for Armenia, there is an opportunity for Armenia. So I want to bring it to a bit of a practicality, and Armen just mentioned about, learning. It has been a question for me, and since this is going to be a dialogue, I want to raise it in such ways that it's not controversial, but it's established as something. Synopsys has been here for 17 years, and their entities, now Siemens with Mentor Graphics is another entity that is also in this space. Yet we don't have a great deal of activities in this space in our startup world, and that's kind of questionable as to why this wealth of knowledge, and Armen just mentioned, there is a wealth of knowledge that comes in with Synopsys. There's continuous changes in that space, as you, Yervant, and your co-CEO has mentioned. But why do we hear crickets in Armenia when it comes to this field? This is something I think we need to take seriously and look at that space. You've trained multiple thousands of engineers in Armenia that have gone through Synopsys, that have gone through Mentor Graphics, and are doing something else, not really work in this critical space. Because what you put and what Shifun put on the board as to what's taking place on the planet is critical. And when you speak of artificial intelligence, you cannot really think of advancement in artificial intelligence without really taking into consideration the advancement in semiconductor field. It's all about processing power. It's all about computing. Before 2012, computing would double every 2 years. Now, since 2012, it's every 3.5 months. And that's a significant change. And mostly it's because machine learning and deep learning, they're just pushing those boundaries for semiconductor for them to bring a parallel operation for you to parallelize to computing power as far as computing power goes. There is a lot of interesting opportunities there. The year that you've established offices here in 2004, globally, only about 20% of PhDs that went into industry. Today, multiple of 3. 60% of PhDs in the field, they go to industry. That's not happening in Armenia for some reason. It's just, I think there is an opportunity, as Armen was saying, and I know Yervant and Hovik and Irina is here as well from Siemens. You're thinking about this in the context of Synopsys, but it's like I would invite to think of it in the context of this nation, and it's like all these young people that I see here, and I see AUA is represented here as well, and many other institutions. How do we create a pipeline where this transforms into actual real opportunities in Armenia? I think this is one of the critical questions that we would want to explore, we would want to understand. There are nearly $100 billion in investments from the private sector into AI. That's a huge amount of money. So we wanted to do some study. We did a study. We wanted to see what's happening when it comes to artificial intelligence clustering around the world. So you have power players, and there's only 2 power players on the planet, the United States and China, and the difference between them is still a Grand Canyon. U.S. is far ahead of anyone else in the game, but there's China's catching up, power players, and then you have traditional leaders. You have Germans, you have UK, you have Japanese, and then you have rising stars in Spanish, in Australians, in Finnish. And Armenia kind of falls into waking up nations, which is not bad because it could have been in a nascent place, which means we don't have any activity. Waking up is great, but now looking into this and say, if we look at Armenia and we give it 5 years, how do we get from this waking up into a rising star? The path is not that difficult if really there is a collaboration between entities that already exist in this space, like Siemens and
Siemens and Synopsys and many others in this space. And I know how much work Synopsys does through Polytechnic, and it's like all of that effort that is put into generating new brains. We've calculated we need roughly additional $350 million investment over 5 years in the space of talent development, in R&D, and commercialization. These three areas, not a lot of money. When you think of 350 million individuals in this room, that may be a lot of money, but when you're talking about, on a national level, investment for us to push a nation into another cluster when it comes to AI, artificial intelligence development, that's peanuts, $350 million. But I think a collective coming around and looking at this, how do we complement what Tovik Musailian and others, Yervant, you and many of your colleagues have been doing through Synopsys the last 17 years, that learning from those experiences, but also scaling that to go beyond whatever the necessity is within the organization itself, but in a way to create a pipeline where some of the thought processes, some of the scientific discoveries that you have done, and all the changes that are required. Mm-hmm. You said something, today you cannot design anything without AI. And Armen was mentioning 50 billion. I can't even think of 50 billion in anything. 50 billion on a freaking one, that's just not human. Definitely this is not human. I mean, if you imagine, you cannot imagine it. You need a microscope, and you need a microscopic fingernails, whatever it may be. So it's not human. AI plays a role, and I think that we can piggyback on that and place the bet on artificial intelligence, but not just in general. Let's just put a bet on the artificial intelligence. Place the bet on artificial intelligence and see how we can navigate that to contribute predominantly into the field that generates so much, as you and your co-CEO was displaying on the board. I think there's a great deal of opportunity. Look, as Foundation for Armenian Science Technology, we're prepared to work with you in any which way possible to get some of these bright young folks that have gone through your system or even haven't gone through your system, to repurpose them to contribute meaningfully to the establishment of a bigger field in Armenia. That would be my 2 cents into this. Thank you. Thanks a lot, Armen. Thanks a lot. This is very, very thoughtful points. We really need to do that. We really need to have the entire ecosystem working together nicely. Having 1 or 2 or 3 companies are not enough. Having the entire education system support is critical. Not only the higher education, the school education as well, the post-school education such as TUMO. So we need all to work together to build that ecosystem. Those young, bright minds need that vehicle for them. It's a pipeline that we need to feed. And we can realize all of that with your help as well, with FAST. Now we'll move on to our next speaker, Merhashot Khoso Artur Bidilla, որը care technology CEO-ն է, որը արհեստական բանականության մասին որ խոսենք, իրական օգտագործողները մեկն է իր product-ներում մեջ։ Լսենք Արթուրին։ Ճիշտն ասած, բանը պատրաստել էի մի հատ խոսք, բայց բավական հետաքրքիր բան խոսակցություն գնաց, նաև Արմենը որ հայերեն խոսած, sense մեկու մեջ ես էլ հայերեն խոսամ, որպեսզի համաչափ լինի։ Ճիշտ, հավասարակցությունը բանենք։ Իրական բավական հետաքրքիր է, որ մենք անդադ այդ արհեստական բանականությունը եւ machine learning-ը անդադ դիտում ենք տեխնիկական ոլորտից եւ engineering ոլորտից, բայց շատ լուրջ մենք բաց ունենք այսօր industry-ին հասկանալու, domain-ը հասկանալու, այսինքն մենք չունենք իրականում այսօր մեր զարգացման, այսինքն խոչընդոտներից լրջագույն մասերն է, որ մենք չունենք զարգացած industry-ներ, դա կապված է եւ առողջապահության ոլորտի եւ transportation եւ դուք տարբեր ոլորտներ, որտեղ որ ես աշխատել եմ, ես տեսել եմ, որ մենք իրականում այդ industry-ին որ չկա, այդ գիտելիքը տիրապետող չկա։ Երբ որ դու գիտելիքը չեք տիրապետում, AI-ը եւ ML-ը շատ լուրջ հիմնվում են այդ գիտելիքի հիման վրա։ Դուք չեք կարող ստեղծել լավ մոդելներ եւ այլն, եթե այդ գիտելիքը չեք տիրապետում, եւ դրա համար իրականում իսկ մենք շատ մեծ պակաս ունենք, շատ լուրջ բան մասնագետների պակաս ունենք հենց այդ ոլորտներում, մարդիկ, որոնք կարող են առաջինը խնդիր դնեն եւ հետո այդ խնդիրը կարողանան բան անեն, վերցանեն, հա, այսինքն այն ինչ որ դուք տալիս եք ինքը հասկանա եւ կարողանա դա տալ։ Ինչ վերաբերում է առողջապահության ոլորտին, այսինքն երևի բան անեմ, այդ մասին անցնեմ, դե ամեն ինչ սկսվում է COVID-ից այսօր, որտեվ իրականում ինքը մեր բոլորի վրա լուրջ ազդեցություն է թողել
եւ COVID-ի հիմնական ազդեցությունը եղել է երկու մասով, այսինքն բարձ է մարդկության իրաց կյանքի, մեր կյանքի վրա, բոլորի կյանքի վրա ազդել է, բայց երկու կարևոր բան կուզենայի առանձնացնել։ Առաջինը այն, որ առողջապահության համակարգը ցույց տվեց, որ ինքը արդյունավետ չի եւ ինքը չի կարողանում նման իրավիճակներում լավ, այսինքն արձագանքի։ Երկրորդ կարևոր խնդիրը, որը ճիշտ է, ինքը շատ վատ ազդեցություն է, բայց բավական դրական, հա, այդ մասը դրական է, դա այն է, որ իրականում նույն առողջապահությունը լինելով կոնսերվատիվ ոլորտ, բայց ինքը սկսել է, այսինքն այդ նորագույն տեխնոլոգիաները հաստատել եւ ընդունել, որը շատ կարեւոր է, որտեղ միջև այս բավականին կոնսերվատիվ էր եւ չէին կարողանում տարբեր լուծումներ արվում էր, բայց ամենակարևոր խնդիրը, որը առողջապահությունում կա, այդ adoption-ն է։ Եթե նայեք հազարավոր այսօր լուծումներ գոյություն ունեն, բայց իրանք լայն կիրառություն չեն ստանում։ Հիմա ինչ վերաբերվում է, այսինքն այն տրենդերին ու փոփոխություններին, որը կատարվում է առողջապահության ոլորտում, տեսեք, այսօր նախ, այսինքն ամբողջ աշխարհում ազգաբնակչությունը ծերանում է։ Քրոնիկ հիվանդությունների քանակը ահռելի շատանում է եւ միաժամանակ մյուս կողմից, այսինքն այդ տեղափոխությունն է կատարվում բժշկական, հա, այդ բժիշկ օրիենտիդ, հա, տենց բանից, բժշկությունից patient oriented։ Ինչա դառնում, patient-ները երբ որ սկսում են պահանջատեր լինել, այսինքն սկսում են պահանջել լավ ծառայություններ, պետքա հարմարվել իրանց տակ, տարբեր տիպի process-ներ եւ այլն պետքա ամբողջապես վերափոխվի, այսինքն կամաց-կամաց մեր նաեւ բժշկությունը պետքա ձևափոխվի, այսինքն հիվանդանոցային բժշկությունը պետքա շարժվի դեպի տուն, այսինքն տանը մարդը պետքա ստանա նույն կարգի ծառայություններ, որը ինքը ստանում էր, ասենք, բանում, հիվանդանոցում, նո, չեմ ասում բարդ դեպքերը, բայց այսինքն այդ մոնիտորինգի, կառավարման տարբեր դեպքերը, նույն սրտային հիվանդությունների, դիաբետի եւ այլն, այդ քրոնիկ հիվանդությունները կարելի է շատ լավ արդյունավետ, այսինքն վերահաստատել։ Ինչա դա ծնում, իրականում բավականին լուրջ խնդրեմ է լինում, որովհետեւ մի կողմից պահանջարկը աճում է, մյուս կողմից, այսինքն այդ հնարավորությունները չկան, որտեղ իրականում ապահովագրական ընկերությունները այլևս չեն կարող ֆինանսավորեն այդ քանակի, այսինքն այդ ծավալները։ Այսինքն մենք պետք է գանք ինչին թվային առողջապահությանը, որտեղ այդ միակ, այսինքն ռազմավարությունն է, որով դուք կարողանաք այդ լուծումը, այսինքն կարողանաք այդ խնդիրը լուծել։ Հիմա երբ որ մենք գալիս ենք թվային առողջապահություն, այնտեղ այնքան տարբեր դեմքեր ունի այդ առողջապահությունը, սկսած, այսինքն տարբեր այդ device-ներից, որը դուք խոսացիք եւ որը շատ էֆեկտիվ այսօր օգտագործվում է եւ այդ ուղղությունը շատ էապես զարգանում է, որտեղ ավելի ճշգրիտ ալգորիթմեր, ավելի ճշգրիտ device-ներ, այսինքն այսօր ստեղծվում են։ Մյուս կողմից, այսինքն կա շատ կարևոր մաս, որ այդքան տվյալը երբ որ գալիս է, բժիշկը անհնար է, որպեսզի ինքը կարողանա վերլուծի եւ որոշակի, այսպես կոչված actionable insight-ներ ստանա։ Ինչա կատարվում, այսինքն ստեղ շատ կարևոր դեր է ստանում AI ML-ը, որը որ կարողանում է, այսինքն այդ ամբողջ տվյալները, դա ստացվում է բիոսենսորներից, դա կարող է նկարների տեսքով եւ այլն, ինքը կարողանում է ճիշտ ֆիլտրի, ճիշտ հասկանա եւ համապատասխան recommendation-ներ տա։ Այսօր մենք ավելի շատ decision support համակարգերի մասում ենք, որտեղ decision automation-ը դեռ շուտ է, որովհետև այդքան գիտելիք չունենք եւ ռիսկեր կա մարդու կյանքի հետ կապված։ Դրա համար decision support-ը, այսինքն գալիս է բժիշկին, բժիշկը որոշակի որոշումներ է կայացնում եւ կարողանում է, այսինքն հետադարձ կապով հիվանդների հետ կապվել, աշխատել, որտեղ գալիս է հեռաբժշկության միջոցներ, տարբեր տիպի այլ միջոցներ, որոնց այսօր հնարավորությունները կան, նույն այդ բան, բջջային ծրագրեր եւ այլն։ Ստեղ շատ կարևոր մի հատ էլ ասպեկտ կա, որը ես կուզենամ բանանեմ, ընդգծեմ, դա հետեւյալն է։ Մենք միշտ AI, ML եւ շատ են այսօր լուծումները այդ նույն այդ device-ներով, որոնք process են անում AI-ով եւ այլն, բայց ինչի adoption չի ստանում այդ ոլորտը, որովհետեւ իրականում ինքը կտրված է իրական այն process-ներից, որը բժիշկները սովորեն, այսինքն կիրառելուց, այսինքն այն համակարգերը, որոնք այսօր հիվանդանոցներում կիրառվում են եւ այլն, իրանք պատրաստ չեն այդ հեռահար բժշկության, այդ continuous monitoring-ի եւ այլն այդ լուծումներին, ինչա պետք անել, այսինքն դա շատ կարեւոր է, որպեսզի դա լինի integrated, interoperability-ն ստե շատ կարեւոր հանգամանք է եւ բժշկությունում դա դառնում է իրականում շատ critical։ Այսինքն եթե մենք նայում ենք AI ML-ի հետագա success-ը, այսինքն մի կողմից պետք է շատ լավ խնդիր դնողներ եւ domain knowledge լինի,
Մյուս կողմից ինքը շատ կարևոր է, որպեսզի ինքը ինտեգրվի այն էկոհամակարգին, որը առողջապահությունում, այսինքն այսօր կիրառվում է, որտեվ երբ որ ինքը disconnected է, ես ձեզ հավաստիացնում եմ, մարդիկ չեն օգտագործում։ Ոչ մի բժիշկ չի գնալու 3-հատ, 4-հատ տարբեր համակարգերում նայի եւ համապատասխանան հիվանդին վարի եւ օգնի։ Իրան պետք է ընդհանուր մեկ համակարգ, որտեղ ինքը կարողանալու է դա անի։ Եվ երևի կարճ մեր, այսինքն աշխատանքի մասին տենց շատ կարճ եմ, երևի երկար խոսացի, բայց դա մի հատ համակարգ է, որը սրտային հիվանդությունների համար է նախատեսված, դա ընդհանուր այդ էկո համակարգն է, որտեղ դուք մենք մշակում ենք հիմա device, որը կարողանում է մոնիտոր անի 24/7 ու մինչև 30 օր անընդմեջ, որը կարող է հավաքագրի տեղեկատվությունը եւ դետեկտ անի, այսինքն տեսնի, եթե ձեր մոտ ինչ-որ շեղումներ կան եւ այլն, ուղարկի դա բջջային հեռախոսի միջոցով սիմպտոմներով ուղարկի կենտրոնական համակարգ, տեղ համապատասխան AI ալգորիթմներ են աշխատում, որոնք կամ բժշկին են տալիս համապատասխան actionable insight-ներ, կամ եթե դա պարզ դեպք է, իրանք կարող են միանգամից personal ինչ-որ education recommendation-ներ ուղարկել համապատասխան հիվանդին։ Եվ իհարկե տեսկանես նա։ Շատ լավ, շնորհակալ եմ, մեծ շատ աջուր։ Բավական դերակցություն գարցեր քո։ Ինչպես տեսակ, դերակցությունը իրար կամ փոխչացնել։ Խոսանք հիմքերում մասին, միկրոէլեկտրոնիկան, որում վրա AI-ը գնստի եւ կաշխատի, ինչպես ադի գնանք օգտագործել եւ օգտագործման օրինակը բժշկության մեջ, ես արկիչ փոխեցա ավտոմեքենաներու մեջ, ինքնավար ավտոմեքենաներու մեջ օգտագործում ինչեր։ Ուրեմն սկսելով հիմքեն, ողնահարեն, որը միկրոէլեկտրոնիկայի չիպերն են, երթալով մինչև օգտագործման դարբեր բնակավարները, AI այսօր ամենուս հետ է։ Հիմա որ լսեցինք մեր 4 պանելիստներուն, պիտի ուզեի, որ ցեզ միալ լսենք։ Հարցումով կամ գազիկով, քանի որ մենք հոս բոլոր էկոսիստեմը, էկոհամագարկը ներկայացված է մեր օդիենսի մեջ, նախընտրելի է որ ցեզ միալ լսենք։ Ով գուզե առաջին ցայն անել։ Գազեն պակրատ ուզելով ասել։ Միկրոֆոնները ուր են։ Հաջիկ։ Thank you. Նախ լսվում է։ Նախ շնորհակալություն հետաքրքիր ներկայացումների համար եւ տարբեր անկյուններից հարցին նայելու համար։ Ես կուզենայի իմանալ, որտեղ ունենք ներկայացուցիչներ արտերկրից, որոնք ներկայացնում են Միացյալ Նահանգները, աշխարհի ինչ է կատարվում, ունենք հայրենական կազմակերպություններ, որոնք գիտեն երկրում ինչ է կատարվում։ Ես կուզենայի շատ կարճ ամեն մեկը ասեր այս ոլորտում Հայաստանի հաջորդ քայլը որն է լինելու։ Okay, սկսենք անգոմեն, Արտյու։ Իմ կարծիքով առաջի քայլը պետքա լինի, այսինքն այդ թվային օրինակ, եթե մենք նայում ենք առողջապահության ոլորտը, ես կարծում եմ առաջինը մեզ պետք են մասնագետներ, որոնք հասկանում են եւ բժշկությունից, եւ համապատասխան տեխնիկական կարող է խնդիր դնել, նման մասնագետների բացակայությունը այսօր լուրջ ազդեցություն է տալիս, այսինքն հետագա զարգացման վրա, որովհետեւ մենք բախվում ենք այսօր այդ խնդրի հետ, որովհետեւ մենք պետքա դրսից ներգրավենք մասնագետներ, որոնք կարող են այդ խնդիրները շատ ավելի ճիշտ անեն, դա առաջինը, երկրորդ խնդիրը, որը նաև, այսինքն հայկական ստարտափներին բան կլինի, կօգնի, եթե մենք կարողանանք այսօր մեր առողջապահության ոլորտի ենթակառուցվածքը ավելի զարգացնենք, որպեսզի մարդիկ ոչ թե 0-ից ամեն մեկը սկսի իր համակարգը կառուցել, այն ինչ-որ կետից սկսի եւ ստեղ դառնա, այսինքն այն պիլոտային կետը, որը շատ, որտեղ մենք կարողանում ենք շատ արագ Հայաստանում ներդնենք ու փորձարկենք այդ համակարգերը, որը իհարկե, այսինքն արտասահմանում, այսինքն Ամերիկայում եւ այլն այնպիսի ստանդարտներ են դրած, որ շատ դժվար է դա անել։ Կարծում եմ այդ երկու քայլն է, որ պետք է օրինակ առողջապահության մասով սկսենք։ Merci շատ աջուր։ Armen? I think you've selected the perfect person to ask a question in Baghdad. Knowing the space, the response would be, because we're not living in a linear world, I don't think the approach is linear, meaning there is a step. I think the environment that we're living is quite dynamic and our approach needs to be dynamic. And I'll tell you why I think that's the case.
If we only focus on education, imagine we spent all of our resources, or the first step is we go and educate all of these people that have become specialists in any kind of a field that's going to lead to artificial intelligence or even designing semiconductors here. And if we don't have opportunities for them to do competitive research or competitive environment for commercialization purposes, they're going to end up in a different country. If we try to do it starting on the research side, and we're trying to offer research opportunities to our scientists, It's on. if we're trying to use Երկու քիչ it seems like it's on. Yeah. So if we try to use research by itself, we have experiences ourselves. Actually, we have this interesting grant that we provide for scientific research, specifically in AI. Right now, it's up to 65,000. Next year, we're going to offer about 10 of them, about 125,000 per group, per team. Incidentally, we run out of people that actually could do research of that nature. So we have an absorption capacity. And then if we don't have, on the educational side, if we haven't had enough investments for us to have the new brass coming into this, we're very quickly run out of people who can do on the research side. And on the commercialization, you have similar issues. Because if you're starting an entity, and many of you have experienced this, and this is why Synopsys has this whole educational component within Polytechnic, it's because if you start something, when you're scaling your team, you're very quickly running out people that you can hire to integrate them into team. And there's the fourth component, actually, and we're doing something interesting with the Ministry of Health, and you're speaking about health issues. Ministry of Health and Armen, we're designing right now a pilot for data collection, data maintenance, data annotation, and offering of data for scientific purposes, also for commercialization purposes, not only for local use, but for use for international scientists, for global scientists or entrepreneurs. You know, one area that Armenia can actually be extremely competitive when it comes to data. Data is gold, we know this, you know, everyone speaks about this, so there is no news here. But the problem is, as much as you speak about data, you still have issues, and it's probably going to be in perpetuity that we have issues with data. So you can come up with all the new models using proxies and using RLs and things, different types of methodologies to overcome the limitations, but the point is, if we say, if you're living in an emerging world versus in a developed environment, and what would be your one competitive advantage where you can bring yourself to be a partner, an equal partner with the Western society, Western environment, I would say we create such an incredible data bank or data opportunities in Armenia that it would rival anyone else on the planet. And there is interesting opportunities here because when it comes to privacy issues, we want to be protective, but our regulations are not as strict and are not as difficult as, for instance, you would try to do something in the United States, in France, in Germany. Yeah. Try to change anything when it comes to any kind of a regulation on data collection. So in Armenia, we have that opportunity, and we want to see how that's going to pan out. Hopefully, by the end of the year, we'll launch this particular initiative that we will collect data on oncology patients that have cancer in Armenia, and then we'll go into maybe perhaps diabetics and what have you, and see how we can create an environment where the IPs of the data will be held by the country, by the nation, but then there could be a financial model applied to this. So I would say there's 4 different areas. Again, we need to start on the educational front, and we run out of we have some products there, and it gets really complex very quickly when you're trying to scale, because as much as we like our friends at the government, everything falls into some sort of a quagmire when you try to scale things nationwide, but it's important to scale.
So education on the research front, on the commercialization. I'm sorry, Baldryan, I'm answering your question, on a very elaborate ways. And the last thing is to see if we can really put Armenia on the map when it comes to data collection and data maintenance, and try to offer this data to other nations as well. Mm-hmm. Thank you, Armen. Thanks a lot. Armen, your vision? Բագրատ, ես քեզ խոստանում եմ, որ քո պանելի ժամանակ ավելի բարդ հարց եմ տալու։ Այս հարցի մասին կարելի է տարիներով խոսալ իրականում, բայց հիմնականը իմ կարծիքով ինչն է, երկու բան է, ստեղծել Հայաստանում էկոհամակարգ իր բոլոր տարերով եւ այդ էկոհամակարգը ինտեգրել համաշխարհային տնտեսության մեջ։ Սենց հեշտ ասել, բայց ինքը շատ բարդ աշխատանք է, շատ բարդ, բայց մենք ուրիշ ճանապարհ չունենք, եթե ուզում ենք կայացած ինդուստրիա ունենանք։ Մեսի Արմեն, բակատ լավ հարցում ես, գալ եմ։ Դժվար է Հայաստանը անցադել աշխարհին։ Ո՞ր մեկ երկրի սահման չունի այլևս գիտենք ադիգա, հատկապես երբ որ տեխնոլոգի կա։ Շիդագե որ գակ մի երկրներ բավական մեծ ներդրում գնեն Չինաստանը $200 միլիարդ AI պրոգրամ ունի ունենք, AI վրա research-ներում։ Մենք նույնչափ գումար պիտի չի տնենք, բայց պիտի գնանք նույնպես մեր մասնակցությունը փոխել որոշ բնակավարներու մեջ։ Հիմա ուր ես կասեմ որ երկու ուղղություն ունենք։ Մեկը AI կորձիկները ստեղծել է, Microelectronics-ը ստեղծել է, ինչպես որ ամենասավ ունենք Microelectronics-ի ընկերություններ, Synopsys-ը մեկն է, ուր գնանք այդ engine-ները ստեղծել, կորձիկները ստեղծել մեկ Վերջ անոր օգտագործումը գնանք։ Թոզիկները ստեղծելու համար պետք ունենք անձերու, մասնակիցներու։ Հոնգուկանք գրգին education-ին։ Վաղ ինչ պետք է անենք սեիր, վաղ գազեմ պետք է educate-նենք մեր աշակերտները, ուսանողները AI knowledge-ով։ Դեսագավոր ծրագիրներ գամ ենք ուրախ եմ այսօր ասելու որ AI դպրոցական մագարտագի, ավակ դպրոցների մագարտագի ծրագիր արդեն պատրաստած ենք, Էդվարդին հետ մոդադենեն պիտի փորձենք տարածել եւ նախարարության միջոցով զանազան դպրոցների մեջ ադիգա իրակոծել։ Դպրոցեն սկսելով AI։ Ինչու՞։ Կամ AI մտածելու ցև գուտամարտոց։ AI ստեղծել չի միայն AI օգտագործելն է։ AI օգտագործողները ով են։ Data scientists։ Բիդի data science-ի ցևով դες։ Data շատ կա։ Ամեն կողմ աշխարհի եւ Հայաստանը ուրախ եմ որ նո data collection ունենք։ Data-ի սահմանում չի գաշի։ Դա միայն առողջապահական data-ն է, որ քիչ սահմանափակ է օգտագործումը գարկ երկրներու մեջ, Հայաստանի մեջ այդ սահմանումն շատ չէ։ Բայց դրաբես data-ն գա։ Data-ն ինչպես օգտագործել է։ Data scientist-ը անցն է որ գզադե որ մեկ data-ները օգտագործել եւ որ process-ով անցնել machine learning-ի։ Մենք data scientist-ներու պետք ունենք ամեն բնակավարի մեջ։ Անոնք կսկսին վարեն, դպրոցական գտնակ պատասխանել, մասնակիցներ գտնակ պատասխանել։ So ես եթե մեկ բան դի ուզեի ասել, այս բնակավարի մեջ data scientist պատասխանելն է Հայաստանի համար, որ գտնակ այս ամեն ֆիլդերու մեջ AI օգտագործել։ Մեսի։ Նախ ներկայանամ Հայաստանում ֆրանսիական համալսարանում տնտեսագիտության եւ կառավարման ֆինանսների ֆակուլտետների դեկան Հրանտ Հարությունյան։ Ուրախ եմ։ Եվ ինֆորմացիոն համակարգերի փորձագետ։ Հարցս վերաբերում է միկրոէլեկտրոնիկայի աշխարհի զարգացումներին։ Մենք գիտենք, որ կա Մուրի օրենքը էմպիրիկ տվյալների հիման վրա, ովքեր որ չեն լսել, ասեմ, որ 2 տարին մեկ տրանզիստորների քանակը կրկնապատկվում էր, բայց ցավոք հիմա այդ տենդենսը կարծես թե հասել է փակուղի լիմիտին։ Քանի որ որոշ իհարկե գիտնականների գնահատականներով արդեն միկրոէլեկտրոնիկայի սահմանագիծը թույլ չի տալիս, որ նանոմետրերը ավելի փոքրացնեն տրանզիստորների։ Այս կապակցությամբ կուզեի լսել ձեր փորձագիտական կարծիքը եւ տեսլականը, արդյոք դա չի հանդիսանա մոտակա 10-20 տարում ընդհանուր IT զարգացման հենքի փակուղի Եվ եթե այո, կան որոշակի խոչընդոտներ, ապա դրանց ինժեներական լուծումները ինչպիսին կարող են լինել, որպեսզի ընդհանուր համակարգը փակուղում չհայտնվի։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Պոստի պատասխանել։ Նախ ասեմ, որ Moore's Law-ն, Moore Intel-ի հիմնադիրն է, ինչպես գիտեք, Moore's Law-ն որ գա, այդ խդացումը ապահովելու եւ արագությունը ապահովելու, երբ որ ինքը առաջարկեց CMOS տեխնոլոգիով ադի առաջարկած ու պիտի գտնա շարունակվել եւ պիտի գտնանք մենք դարի այդ արագությունը։ Ինչպես քիշես իմ սլայդներս մեկու մեջ կծցնեի
microelectronic technology հարաճացումը։ Microelectronic technology-ն եւ այդ խդացումը CMOS-ով միայն գեցավ, երբ որ 16 նանոմետր հասանք։ 16 նանոմետրին բագաս կարելի չէր անելը, եթե նոր բան մճարաչարգեինք։ Հոն FinFET-ներ եկան, 3-dimensional transistors, transistorները երկու տապագեին, ունեցանք 3-dimensional transistorները, ֆիները, եւ 16 նանոմետրին մեզի հասուցին մինչեւ 3 նանոմետր այսօր։ Մուրզլոյի օրենքը դակավին բրեյք չի եղած։ Այդ արագությունը գվահենք, որ բազաբես տեխնիկը գփոխենք, որ տրանզիստորներուն ստեղծումը դապակ տրանզիստորներու դեղը 3-dimensional transistor-ն է, բայց նույնչափ արագությամբ կընթանագոր։ Հիմա 2 նանոմետրին վերջ FinFET-ը չեն կնա շարունակել, նույն սահմանում գա։ Հոն gate all around technology-ն բիլի կա մեզի 2 նանոմետրին ավելի վարիչեցնելու։ Եվս բամը հիմա գվա նոր ծևերը որ գնենք որ առաջ չիպերը գլգին դապակ չիպեր էին հիմա չիպերը վրայի գնստեցնենք cube գնենք որ մեկ չիպը միշտ չիպին հետ գխոսի շատ արագ քիզերով եւ ադոցմով գնանք որ եւս արագություն ապահովել ուրեմն թե տրանզիստորները փոքրացնելով թե չիպերը 3 հարգանի 3 dimensional անելով գնանք որ մենք այդ մուրզլոն դակավին շարունակել ուրեմն ես չեմ նախադեсել որ մուրզլոյի առաջարկած արագությունը պիտի թատրի պիտի շարունակվի բայց ծևերը ոնց հասնելու կփոխվին ժամանակի ընթացքում օքեյ շնորհակալ ուրիշ հարցում ունենք այո երկու հարցում ալգա վերջը պիտի թատրեցնենք որ հաջորդ պանելին անցնենք հոն հարցումը ունենք Իմանն Արմեն Սալախյանը կներեք ես կանցնեմ անգլերենի որտեղ հարց ավելի հեշտ կներ տալը տենց My question is about the following. So many think that digitization of the data is a matter of national security. And a well-publicized example of it was the Israeli Pfizer vaccine when they had a digital data infrastructure, so they're able to get the vaccine before the countries who actually developed it got it. My question is about the ambition of the government, because I don't believe in Armenia, the private companies will be able to do projects of such a large scale. The governments can borrow money, governments have more paying power. So what's going on today in our government? Is there an ambition? Would there be an ambition? That's the question. Thanks. Even though we don't have official representation from the government on this panel. They all left, but yes. I they know. Were scared. I don't know who is the closest to that. Armen, go ahead. Շատ հետաքրքիր հարց եք տալիս, բայց Հայաստանում շատ բաներ այլ կերպ են աշխատում, քան Իսրայելում կամ այլ երկրներում, եւ շատ այստեղ հետաքրքիրն է, որ հենց մասնավոր սեկտորն է հանդիսանում դրայվը, ոչ թե կառավարությունը։ Բայց մյուս կողմից ճիշտ եք ասում, առանց կառավարության հնարավոր չի մեծ ամբիցիաների հասնելը եւ մեր այդ մասնավոր սեկտոր կառավարություն այդ համագործակցության խնդիրն է, որ այսօր էլ բասմանը քննարկեցինք։ Հիմա թվային տնտեսության մեջ հնարավոր չի առանց մասնավոր հատված կառավարության ինչ որ բանի հասնել։ Անհնարին է։ Դրա համար մենք պետք է ձգտենք այդ պլատֆորմը ստեղծենք, ճիշտ է պաշտոնյաներից ոչ մեկ չկա, որ հաստատի կամ մերժի այդ բանը, բայց կարծում եմ մենք ալտերնատիվ չունենք։ Եվ մենք երբ պետք է օգտագործենք եւ մասնավոր հատվածի գիտելիքները, փորձը եւ իհարկե գումարները եւ կառավարության առաջին հերթին գումարները, հետո փորձը, հետո գիտելիքները։ Եվ այդ կերպ լրացնենք իրար։ Շատ լավ։ Շնորհակալ եմ։ Վերջին հարցումը որ պիտի ունենանք քոն մեջ տանը եթե կարելի է միկրոֆոն փոխանցենք։ Հրամեցեք։ Ողջունում եմ բոլորին։ Ես Տիգրանն եմ Ագվա բանկից։ Մեկ հարց ունեմ, մենք այսօր խոսեցինք, որ Հայաստանը պետք է տեսնենք աշխարհի տեխնոլոգիական ոնց որ ոլորտում որպես ուրույն լուծումներ տրամադրող երկիր, հա։ Հիմա եթե անդրադառնանք կոնկրետ միկրոէլեկտրոնիկային, ճիշտ է, Synopsys-ը Հայաստանում շատ մեծ գործ է անում, ինժեներներ պատրաստելով, ունենք լավ դիզայն անող թիմ, հա։
Բայց որպեսզի մրցունակ լինենք աշխարհում, ոնց որ տարբեր ոլորտներում, իմ կարծիքով պետք է ունենանք նաև որոշակի վերջնական արտադրանք։ Արդյոք տեսնում ենք հեռանկարներ, որ բացի ինժեներական լուծում տալուց, մենք կարանք Հայաստանում այդ թվում արտադրենք միկրոպրոցեսորներ, որոնք որ մրցունակ կլինեն աշխարհում, որը որ կարող է զարգ տալ նաև հաշվողական տեխնիկայի, ընդհանրապես այդ ամեն ինչի զարգացմանը, արտադրությանը, որտեղ մենք օրինակ ունենք հումք, պղինձ, բայց մենք հումք ենք արտանում, հա։ Նույն ձև մնացած ոլորտներում, դրա համար ես կուզեի նաև ձեր տեսլականը տեսնել այս մասով, եթե ինչ-որ պրակտիկ բաներ կան, նաև կիսվեք մեզ հետ։ Սիրով։ Գիտեք, Microelectronics-ի ադատրությունը, հա, ունեցած է Հայաստանի մեջ ժամանակին, սովետ ժամանակ, վերջը ոչ, աշխարհի մեջ, ասկե 10 տարի առաջ 30 տարբեր ընկերություն կար, որ չիպեր գադատրեին, այսինքն գադատրեն դիզայնը չի ասպարակային, manufacturing-ն է, 30 ընկերություն ունենք, IBM, Texas Instruments, գնալ քաշվել ամեն, Toshiba-ն, NEC-ն, Philips, Siemens-ը ամենքը չիպ ադատրող էին նույն ժամանակ, 30 ընկերություն։ Այսօր, երբ որ 3 նանոմետրի մասին կխոսենք, 2 ընկերություն կա աշխարհի մեջ, որ 3-ի հասած է։ 7 նանոմետրի վրա 3 հատալ ուրիշ ընկերություն կա։ 16-ին վար շատ քիչերը իջան։ Texas Instruments, որ առաջին չիպ արած է, թատրեցավ նոր տեխնոլոգիների մեջ ինվեստնելու 16-ին վեճ։ Իսկ չիպերը Թայվան կշինվին։ IBM-ը թատրեցավ 16-ին գրգին, անգե ավելի փոքր չի գնաց։ Philips-ը 28-ին գեցավ։ ST Microelectronics-ը 22 նանոմետրին գեցավ։ Նոր տեխնոլոգիները ընելը 3 նանոմետրի հասնելը հսկայական research-ի եւ manufacturing-ի գումար կգալին։ Գիտեք 3 նանոմետրոց chip manufacturing-ի հաստատությունը factory կոզարանը ստեղծել որքան ծախսի գնայի $20 billion, 20 միլիարդ դոլար։ Գալի ընելը knowledge-ը պետք ունիս, բայց գումարն է պետք ունիս։ So ես գազեմ որ Microelectronics-ի մեջ գրնակ շատ մեծ ներդրում ունենալ որպես Հայաստան, բայց չիպերու դիզայնի մեջ է լադիա։ Manufacturing-ը անհրաժեշտ չէ լա։ Manufacturing-ը այսօր երկու ընկերությունները Կորեայի եւ Թայվանի մեջ են, իրար հետ կմստին։ Չինաստանը հավանաբար պամագնե, Intel-ը երրորդ ընկերությունն է, որ դակավին 7-ը չի գծավ հաջողցնել 7 նանոմետրը, 14-ի վրա էթեր, պիտի փոստի հասնի, բայց գազեմ որ բավական դժվար պամանե manufacturing-ը ները։ Բայց շատ ընկերություններ չիպի դիզայն գնեն։ Այսօր Հրեաստանի մեջ դարեգան 10-15 նոր chip դիզայնի ընկերություններ կստեղծվին։ Ամեն մեկը հսկայական value կբերեն։ Եվ գրնակ ադոնց մեջ լալ եւ ահագին value ունենալ։ Գազեմ որ եթե chip դիզայն ընկերություններ որ հիմա չունենք, դակավին ունենանք Synopsys-ի chip-ին գդորները գայթայթե, բայց մենք չենք մրցիր chip դիզայնը նոր ընկերություններ, անոնք մեր հաջողորդներն են։ Հոնգրնանք ահագին ներդրում ունենալ։ Այսօր մեծ ընկերություններ, որ մենք software ընկերություն կգազեինք, ամենքը իրենց չիպերը կբացաստեն, դիզայնը գնեն, ոչ manufacturing։ Facebook-ը ինքն իր չիպեր ունի։ Facebook-ի գագլները որ կան, Oculus-ի մեջ 3 հատ շատ բարդ չիպեր կան այսօր, որ մեր հաջորդ կոմպյուտերները դիլան մեր մետա աշխարհը երթալու համար, անոնք Facebook-ի ինքը գնե չիպերը, բայց դիզայնը ոչ manufacturing-ը։ Google-ի cloud-ի մեջ ունեցած չիպերը, ամենահսկա չիպերն են AI-ի նող, այս 57 միլիարդ տրանզիստոր որ գսեի քիչ առաջ։ Google-ի չիպը AI-ի, որ cloud-ի մեջ է, ինքը իր չիպերը դիզայն գնե։ Amazon-ը իր չիպերը ունի, Microsoft-ը իր չիպերը ունի։ Ասենք մենք software-ի ընկերություն կգազենք, բայց չեն։ So chip design-ը ինքնին բավական բարդ բան է, բայց պետք չունի անպայման manufacturing անելու։ Եղավ։ Մեսի։ Okay, եք ասկանով բագենք այս պանելը եւ անցնենք հաջորդ պանել։ Հիմա break պիտի չունենանք, երկրորդ պանելին պիտի անցնենք եւ պիտի հրավիրեմ Արմեն Բալդրյանը, որ երկրորդ պանելը վարե։ Շնորհակալություն։